Վանաձորում է Հայաստանի գլխավոր վարակաբան Արա Ասոյանը, ով վեց բժիշկների հետ եկել է փորձի փոխանակման և ուսումնասիրելու ներկայումս Վանաձորում սուրճնչարական հիվանդությունների և թոքաբորբերի վիճակագրությունը։ Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանը նշում է, որ ներկայումս 14 երեխա և 5 մեծահասակ թոքաբորբով հոսպիտալացված է, իսկ սուրճնչարական հիվանդություններով հիվանդներ են հոսպիտալացվել, որոնցից 5-ը հղի կանայք են։ Մենք ընդունել ենք սուրճնչական վարակով թե երեխաներ, թե մեծահասակներ, ունենք նաև 5 հղիներ, որոնց վիճակը ստաբիլ կայուն է։ Վարդան Աբովյանը նշում է, որ ներկայումս Վանաձորում չկա H1N1 տիպի վիրուսակիր մարդ, հիվանդության տարածումը մարզում կանխելու նպատակով կատարվում են մի շարք կանխարգելիչ միջոցառումներ։ Կանխարգելիչ աշխատանքներ տարվում են, մեծ աշխատանք կատարվում նաև պոլիկլինիկաներում, բացի դրանից բոլոր բաժանմունքներում բոլորը տեղյակ են, հիվանդները ընդունվելուց կազմակերպվում է նաև հիվանդների ամբուլանտոր խորհրդատվություն, ընդունելություն իրականացնում է հիվանդների զննում, հատկապես մեծ աշխատանք են տանում մանկաբույժները, որոնք աշխատում են երեխաների հետ և ծնողների հետ, և այս պահի դրությամբ իրավիճակը բավականին վերահսկել է Վանաձորի բժշկական կենտրոնը։ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքում հոսպիտալացվել են 40 երեխա, որոնցից 14-ը թոքաբորբով, իսկ 26-ը սուրճնչարական հիվանդություններով։ Բաժանմունքի վարիչ Արփինյան Համբարյանը նշեց, որ երեխաների վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Ընդունվում են տվյալ պահին վատ գնահատվող հիվանդները վիճակի առումով, վատ լինելը կարող է պայմանավորված լինել կամ ջերմային տոքսիկոզներով, ջերմության ֆոնին ջերմային ցնցումներով, շնչառական ռիթմի խանգարումներով երեխաները, թոքաբորբի կասկածով հիվանդները, բայց նշեմ, որ բուժման էֆեկտիվությունը ավելի արագ է լինում, ենթարկվում են արագ և հիմնականում երկրորդ-երրորդ օրը հիվանդների մոտ լինում է վիճակի բարելավում, ներքին փոխհամաձայնությամբ և հիվանդների և պոլիկլինիկաների հետ, հիվանդները իրենց հետագա բուժումը սուր վիճակից դուրս գալուց հետո շարունակում են տնային պայմաններում։ Արփինե Համբարյանը հավելեց նաև, որ հիվանդների դիմելությունը վերջին 10 օրվա ընթացքում նորմալից բարձր է։ Բավարար հիվանդները պլանավորվում են տուն, այսօրվա տվյալներով ունենք 8 դուրս գրում, ընդունվել են մինչև հիմա 3-ը, բայց միջին ծանրության, մոտ ծանրին կան հիվանդներ, խիստ ծանր, խիստ այսպես ուշադրության, ռեանիմացիոն հիվանդ չունենք տվյալ պահին։ Ունենում ենք թեթև ընթացքով թոքաբորբեր, որոնք համապատասխան հակաբորբոքիչ բուժումը տանն է պլանավորվում, իրենց սիմպտոմատիկ խորխաբեր, հակաալերգիկ բրոնխոլայնիչ դեղամիջոցներով, ջերմիջեցնողներով, այսինքն հիվանդանոց ընդունվում են այն հիվանդները, ովքեր խիստ կարիք ունեն ինֆուզիոն թերապիաների, ներերակային կաթիլային միջամտություններյան երեխաները, որոնք հիվանդության ծանրության առումով հրաժարվում են ուտելուց, խմելուց, տենդերը չի ենթարկվում տնային բուժումներին, արդեն ստիպված ենք լինում հոսպիտալացնել։ Հետևողականությունը բնականաբար բոլորս, հիվանդներն էլ իրենք իրենց ինտենսիվ կապը պահում են թե մեզ հետ, թե պոլիկլինիկական ծավալների հետ, կարծում եմ հետևանքներ չունենք տանը բուժվող հիվանդների առումով, այդպես մեծ բան լինում է դեպքեր, երբ տնային խորհրդատվությունը բավարար ելքի չի բերում և ստիպված ենք լինում հոսպիտալացնել, բայց վատ դեպքեր և այսպես անցանկալի ելքերով հիվանդներ չենք ունեցել։ Երևանի Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցից Վանաձոր եկած բժիշկ վարակաբան Հայկ Հարությունյանը ուսումնասիրություններ է կատարել Վանաձորի բժշկական կենտրոնի թերապևտիկ բաժանմունքում։ Կատարվել է օբյեկտիվ զննումներ հիվանդների, նայել ենք նշանակումները, կատարված բուժումները, բուժման արդյունավետությունը և իհարկե բոլոր հիվանդների մոտ դրական դինամիկա կա ընդունված օրվանից, եղել են և մի քանի օրվա հիվանդներ և նոր ընդունված հիվանդներ, բոլորի մոտ դիտվում է դրական դինամիկա, բուժման ֆոնից հետո հիվանդները որևէ գանգատներ, որևէ բարդություններ չի դիտվել։ Բժիշկները եւս մեկ անգամ հորդորում են հիվանդություններից խուսափելու համար հագնվել եղանակին համապատասխան, կարգավորել ջերուսման հարցը, օրգանիզմի իմունիտետը բարձրացնելու համար օգտագործել վիտամիններով հարուստ ծննդամթերք, իսկ հիվանդանալու դեպքում էլ անպայման դիմել բժշկի հետագա բարդություններից խուսափելու համար։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։